Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովն ընդունել է Հայաստանի կողմից ստանձնած պարտավորությունների և հանձնարությունների կատարման վերաբերյալ բանաձևը, որի հիմքում ընկած է Ֆինլանդիան ներկայացնող Կիմո Կիլյունենի և Շվեդիան ներկայացնող Բորյանա Աբերգի համատեղ զեկույցը։ Փաստաթուղթն արձանագրում է Հայաստանն առաջընթաց է գրանցել Եվրոպայի խորհրդի նկատմամբ իր պարտավորությունների և հանձնարությունների կատարման հարցում։ Վեհաժողովը բարձր է գնահատում ժողովրդավարական զարգացման Հայաստանի հանձնարությունը, չնայած անվտանգության շոշափելի մարտահրավերներին, որոնց բախվում է երկիրը։ Միջազգային բարդ միջավայրի և մարտահրավերների պայմաններում Հայաստանն ունի բարեփոխումների հավակնոտ օրակարգ։ Վեհաժողովն անդրադարձ է կատարել Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանմանը և հղում կատարել իր կողմից ավելի վաղ ընդունված բանաձևերին։ 2023 թվականի սեպտեմբերին ադրբեջանական բանակը մտավ Լեռնային Ղարաբաղի այն հատվածը, որը մնում էր ռուսական խաղաղապահ զորքերի պաշտպանության տակ։ Վախենալով հետևանքների, շրջանի բնակչության ճնշող մեծ ամասնությունը հաշված օրերի ընթացքում ստիպված էր փախչել Հայաստան։ ԵԽԽՎ-ն լիակատար աջակցություն է հայտնում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացին, հիմնված տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման, ինքնիշխանության հարգման, սահմանների անձեռնմխելիության և ուժի չկիրառման սկզբունքների վրա։ Վեհաժողովը նաև ողջունում է սահմանների սահմանազատման մեկնարկը, հիմնված 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի վրա, ակնկալելով, որ գործընթացը կշարունակվի ամբողջ սահմանի երկայնքով։ Բարձրենք գնահատում տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումը, հիմնված ինքնիշխանության, իրավազորության, իրավահավասարության և փոխադարձության սկզբունքների վրա, ասված է զեկույցում։ Այս համատեքստում վեհաժողովը ողջունում է Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը կարող է նպաստել տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը։ Բանաձևի համաձայն Հայաստանում ընտրությունների հետ կապված տարիներ շարունակ առկա են եղել մտահոգություններ, սակայն Հայաստանի կառավարությունը հաջողվել է իրականացնել ընտրականորեն սկրքի բարեփոխումներ, ապահովելով գործընթացի ներառականությունը և թափանցիկությունը։ Ընդգծվում է, որ իրականացված փոփոխությունները համապատասխանում են Վենետիկի հանձնաժողովի և Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի առաջարկներին։ Վեհաժողովը ողջունում է 2023 թվականի սեպտեմբերին Երևանի ավականու ընտրությունների անցկացումը, որոնք չնայած անցկացվեցին Լեռնային Ղարաբաղում, ստեղծված լարված իրավիճակի պայմաններում, սակայն համապատասխանում են ժողովրդավարական չափանիշներին։ Ընտրակեղծիքների հնարավորությունը մեկընդմիշտ բացառելու նպատակով վեհաժողովը Հայաստանին կոչի անում ուժեղացնել վերահսկողական մեխանիզմները քաղաքական կուսակցությունների և քարոզարշավների ֆինանսավորման հետ կապված, ինչպես նաև խթանել կանանց մասնակցությունը։ Բանաձևն անդրադարձել է նաև Հայաստանում քաղաքական բևեռացման խնդրին, կոչ արել պաշտպանել հանրային շահերը ներկայացնող կոլեգիալ մարմինների անկախությունը անհարկի քաղաքական ճնշումներից։ Հրախուսում է քաղաքական բոլոր շահագրգիռ կողմերին երկխոսության մեջ մտնել խորհրդարանական մեծամասնության և ընդդիմության միջև հարաբերությունների բարելավման համար։ Ընդդիմությանը կոչ են կանում զերծ մնալ ազգային ժողովի աշխատանքները բոյկոտելուց։ Ազգային ժողովում ներկայացված քաղաքական կուսակցություններին առաջարկում են 2/3 մեծամասնություն պահանջող նշանակումների համար ապահովել միջկուսակցական կոնսենսուս։ Վեհաժողովը բարձր է գնահատել համակարգային կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի կառավարության ցուցաբերած վճռականությունը և այդ ուղղությամբ իրականացված քայլերը։ Կառույցը ողջունել է նաև Հայաստանի կողմից միջազգային քրեական դատարանի հռոմի ստատուտի վավերացումը։ Բարձրենք գնահատում դատական համակարգի անկախության պահպանման ուված բարեփոխումներ և գոհունակությամբ ենք նշում, որ Հայաստանի իշխանությունները բաց են Եվրախորհրդի հետ իրական երկխոսության համար, ինչպես նաև շարունակական ջանքեր են գործադրում բարելավելու դատական կառավարման համակարգը եվրոպական չափանիշներին համապատասխան։ Դատավորների անկախության ամրապնդման նպատակով ԵԽԽՎ-ն խրախուսել է Երևանին շարունակել բարձրագույն դատական խորհրդի և դատավորների ընդհանուր ժողովի, էթիկայի և կարգապահական հանձնաժողովի բարեփոխումները։ Բանաձևի համաձայն վեհաժողովը կշարունակի Հայաստանում արդարադատության համակարգի, զանգվածային լրատվամիջոցների և խոսքի ազատության ոլորտներում բարեփոխումների գործընթացի մոնիթորինգը։ Դավիթ Մուրադյան, Լուրեր։